Եվ այսպես, բացառիկ նորարարական լուծումներով բուժեք ձեր ցնկահոդում առաջացած խնդիրները եւ առհասարակ տարբեր խնդիրներ շարժողականության հետ կապված, օգտագործելով կպչուն այս միջոցներից, պատվիրեք հենց հիմա Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում գործում է առաքում։ Եվ այսպես ուշադրություն առավոտյան տարածվեց տեղեկատվություն ռուսական Telegram-յան ալիքներից մեկով, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի կյանքը փրկել չի հաջողվել։ Ըստ Telegram-յան այդ ալիքի, Ռուսաստանի նախագահական են մեկնում շտապօգնության բրիգադներ, որոնք Պուտինի կյանքը փրկելու համար գործողություններ են իրականացնում, բայց նրան չեն կարողանում վերակենդանացնել եւ ժամանումից 1 ժամ հետո դադարեցնում են վերակենդանացման փորձերը։ Այսպիսով Ռուսաստանի նախագահը մահանում է ըստ այս տեղեկատվությունների։ Դրանից հետո Պուտինը չի երևացել եւ նրա խոսնակը Պեսկովը հայտարարել է, որ այդ լուրերը անհեթեթություն են։ Իհարկե, Ռուսաստանի նախագահի մասին այս պատերազմական իրավիճակում նման տեղեկատվություններ շատ կարող են լինել, բայց այս տեղեկատվությունը դեռևս այնպես է հերքվում, որ շատ թույլ են հերքում, կարծես ինչ-որ բան այն չէ, կարծես կամ իրենք են այդ տեղեկատվությունը տարածողները Պուտինյան իշխանությունից, կամ էլ ուղղակի իրենց համար դա անլուրջություն է և փորձում են շատ ժամանակ չտրամադրել նման հարցերին։ Եվ այսօր այս պետությունը ունի շատ մեծ պրոբլեմներ, բայց իրենք տարապում են Հայաստանի խնդրով, ռեպորտաժներ են պատրաստում, նվիրում են Հայաստանի իշխանություններին, և կարծես թե դրանով իրենք ուզում են ասել, որ իրենք առավել են, քան Հայաստանը, և տարածաշրջանում Հայաստանը պետք է և պարտավոր է մնալ Ռուսաստանի Դաշնության ստրուկը։ Հայաստանը Ռուսաստանից հեռացել է և անվերադարձ, Ռուսաստանը այլևս գոյություն չի կարող ունենալ տարածաշրջանում ռուս-ուկրաինական պատերազմի դադարեցումից անմիջապես հետո, որովհետև իրենք քանդել են ամբողջ իրենց տնտեսությունը, ռազմական և քաղաքական բոլոր ռեսուրսները իրենք կործանել են, մի պետություն են դարձել, որ չի կարող երկար գոյատևել, քանի դեռ իշխանությունում են Ռուսաստանի այսօրվա ղեկավարությունը։ Եթե Պուտինը ինքը իր մահով չմահանար, ապա հոկտեմբերի 27 Ռուսաստանում լինելու է և անելու են այն մարդիկ, ովքեր որ Ռուսաստանի իշխանությունների կողմից ստիպողաբար տարվում են ռազմական գործողությունների, անունը դնում են պայքար հանուն հայրենիքի, բայց ռուս-ուկրաինական պատերազմը դա Ռուսաստանի իշխանությունների ձախողված որոշումն է, որի հետևանքը լինելու է իրենց իշխանության տապալումը։ Իսկ թե իրենք ինչպես են Հայաստանի Հանրապետությանը վիրավորելու, տակից դուրս գալու, իրենք դրանով արդեն իսկ ապացուցեցին, որ հայ-ռուսական հարաբերությունները ձախողված է և ձախողողը եղել են իրենք, և Ռուսաստանը այլևս ցանկություն չունի Հայաստանի հետ աշխատելու, և Հայաստանը ցանկություն չունի Ռուսաստանի հետ աշխատելու։ Իսկ ինչ կլինի Ռուսաստանում ապրող մեր հայրենակիցների ճակատագիրը, դրա ամբողջ պատասխանատվությունը ընկնելու է Ռուսաստանի Դաշնության իշխանությունների վրա։ Նրանք են ամեն կերպ լարել հարաբերությունները և նրանք են փչացրել այնինչ, որ եղել էր, եթե միջև այսօր Հայաստանի ժողովուրդը հարգում էր Ռուսաստանը որպես պետություն, ստացավ Ռուսաստանի ցարված նույն այդ ժողովուրդը, և հիմա տեսնում է, թե ովքեր են դաշնակիցներն ու ովքեր են թշնամիները։ Ադրբեջանը, որ մինչև այսօր չի հարձակվել Սյունիքի վրա, դրա գլխավոր պատճառը այն է, որ Հայաստանը ստացավ զենքեր Ֆրանսիայից, իհարկե զենքերը դեռևս Հայաստանում չեն գտնվում, և վերջին շրջանում նաև խնդիրներ առաջացան Հնդկաստանից գնված զենքերը Հայաստան բերելու հետ կապված, պարզվում է հետևյալը, որ մեծ մասը ուրեմն Իրանով եկել հասել է Հայաստան, և ինչ-որ մի մաս, որը պետք է Հայաստան հասներ
Ռուսաստանի Դաշնության տարածքով ռուսները ասել են ոչ մի զենք հայերի համար այստեղով չի անցնելու։ Այսպիսի տեղեկատվություններ են տարածվել եւ այս տեղեկատվությունները խնդրում ենք ճշտել եւ արդգոս նախարարությանը կոչենք անում տալ համապատասխան պատասխան, թե ինչպես է Ռուսաստանի Դաշնությունը այս գործելաոճին գնում Դաշնակից պետությանը դնում խնդիրների առջև։ Հայաստանը միջև այսօր հակառուսական ոչ մի բան չի արել։ Մենք մենակ ասել ենք, որ դուք եք Ղարաբաղում մեղավորը, որ արցախցիները մնացին առանց տուն։ Եղել են խաղաղապահներ եւ իրենց խաղաղապահական առաջադրանքը ձախողել են, այդ իսկ պատճառով էլ Արցախի ժողովուրդը չգիտի Հայաստանում նա արտագաղթի ուր գնա։ Հայաստանում իհարկե ստեղծվել է լավ պայմաններ, են մարդիկ, ովքեր որ բողոքում են, իսկապես շատ սխալ են անում, եթե մեղմ վերաբերվենք այդ բողոքներին։ Պետությունը ձեզ տվել է ֆինանսական աջակցություն, պետությունը ձեզ տալիս է տարատեսակ այլ աջակցություններ, ինչի համար որ դուք դիմում եք։ Բացի պետությունից, հայ ժողովուրդը տարբեր տեսակի օգնություններ է ձեզ տալիս, սնունդ, հագուստ, մի խոսքով աշխատանքի են տեղավորում, նույնիսկ Հայաստանի ժողովուրդը Հայաստանում ծնված և մեծացած հային հանում է, որպեսզի այդ աշխատանքը տա Ղարաբաղցում և մի քանի ավել նաև աշխատավարձը բարձրացնում է։ Եվ այս դեպքում էլ արցախցիները բողոքում են։ Հարգելիներս, 30 տարի Հայաստանի հայը պահեց Արցախը, բայց Արցախից օգուտ չեկավ Հայաստան, այսինքն այն հանքերը, որոնք պետք է օգտագործվեին Արցախի եւ Հայաստանի ժողովուրդների բարեկեցիկ կյանքը ապահովելու համար, օգտագործվել են Արցախի նախագահների եւ նրանց մերձավոր ազգականների կյանքը բարելավելու համար։ Այդ հանքերը չեն օգտագործվել մեր համար, Արցախին 30 տարի թե Հայաստանը, թե Սփյուռքի հայությունը փողատվել, զոհեր ենք տվել, երաբլուր ենք կառուցել Արցախի ժողովրդի համար, մեր համար նաև, եւ ստանում ենք պատասխան, որ ինչ եք արել մեր համար։ Մեծամասնությունն է այսպես խոսում, բայց կան նաև մարդիկ, ովքեր որ այս խոսողներին էլ են իրենց տեղը դնում ու ասում են, որ մենք Հայաստանի հայերից շնորհակալ ենք։ Այս մարդիկ իհարկե մեր գլխի վրա տեղում են, իսկ անշնորհակալ արցախցիները, ովքեր որ փորձում են պառակտում մտցնել հայաստանցի, արցախցի եւ փորձում են այդ պառակտումը իրենք ստեղծեն, որպիսի ինչ-որ մի տեղ նաեւ Ֆրանսիային գնան, ասեն Հայաստանում մեզ լավ չդիմավորեցին, խնդրում ենք դուք մեզ դիմավորեք։ Ֆրանսիան երբեք արցախցիներին չի դիմավորելու, սա ասում ենք, որ թող բոլորը իմանան։ Ֆրանսիան կտա միլիոնավոր դոլարներ, կասի գնացեք տուն սարքեք, ապրեք Հայաստանում կամ գնացեք Ղարաբաղ, եթե Ալիևը ձեզ նեղացնի, Ալիևի գլուխը կպոկենք իր վզի վրայից, բայց Ֆրանսիան չի ասի եկեք։